Այն հա կա տես բան, հետաքրքիր տես համաչափություն կա, ինչ էր էս կինը տարբեր երկրներում ճամփորդում էր եւ ինքը ուներ տարբեր տեսակի թանկարժեք բիժուտերիայի, ինչ-որ աքսեսուարների հավաքածու, ակնոցներ, ժամացույցներ, պարֆումերիա եւ այլ եւ հետաքրքիր անոմալիա կար նրա այդ երկրից մեկնելու նախորդ գիշերը նրանից գողանում են այդ ամեն ինչը եւ ինքնաբերաբար ինքը վերադառնում էր իր երկիր, դիմում էր ոստիկանություն տվյալ երկրում, վերադառնում էր երկիր ու ստանում էր ապահովագրական հատուցում։ Մեզ աղջիկը հայտնվել էր մեր հայտնվել էր մեր հարևան երկրներից մեկում, մեր մոտիկ, որտեղ նույնպես արել էր այդ սխեման, այսինքն մոտ մեր ռեգիոնում, այսինքն հայտնվել էր մեր տիրույթում, քանի որ մենք համաշխարհային ասոցիացիայի ես դեսպանն եմ հանդիսանում եւ ռեգիոնի կուրատոր, այսպես ասած, դա Հայաստան, Անդրկովկազ եւ Միջին Ասիայի պետություններ։ Հասկացա։ Եվ մեզ դիմել էին, որ հասկացեք մի հատ այդ աղջիկը վերջապես ինչ խնդիր կա, մենք ուսումնասիրության արդյունքում պարզեցինք, որ գողությունը այդ երկրում կազմակերպել էր շատ ինքը մտածված ձևով, մոտիկ մարդ էր, այսինքն մենք ընդամենը վերցրինք տեսախցիկի վիդեո նկարը, ով որ գողություն էր անում, գողություն անողին նույնականացրեցինք, հետո հասկացանք ով է այդ անձը, գտանք սոցիալական ցանցի կապերը, որ իրար հետ մոտ են, այսինքն լայքեր, սրտիկներ եւ այլ նմանատիպ մի քանի բաներ եւ վերադարձացինք Լոյդին, այսինքն кейսը փակեցինք, ասենք այդ աղջիկը իրականում արելա զեղծարարսխեմա, իրանք դրանից հետո արդեն դիմեցին իրավապահ մարմիններին տվյալ երկրի, ինքնաբերաբար այդ հանցագործությունը cancel արվեց, չհամարվեց հանցագործություն եւ իրանից հետ գանձու արեցին։